Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Կրեմլում խորհրդակցություն է անցկացրել պաշտպանության նախարարության ղեկավարության հետ։ Նա մասնավորապես անդրադարձել է փորձարկված օրիեշնի քրթիռի հաջողություններին և հետագա հնարավորություններին։ Ձեռքբերված արդյունքները և օրիեշնի քրթիռների զարգացման արագությունը հպարտություն և հիացմունք են առաջացնում։ Համակարգերի պաշար կա և Ռուսաստանը կշարունակի փորձարկել այս համալիրը։ Օրիեշնիկի ստեղծողներն ու նախագծողները կներկայացվեն պետական մրցանակներին, ասել է Ռուսաստանի ղեկավարը։ Ռուսական հրթիռի արձակումը հետ պահող ազդեցություն չի ունենա Ուկրաինայի նկատմամբ ԱՄՆ քաղաքականության վրա, հայտնել է Սպիտակ տան մամուլի քարտուղար։ Մենք չենք պատրաստվում սահմանափակվել այս հարցում, մենք կշարունակենք աջակցել Ուկրաինային, ընդգծել է Ժամպիերը լրագրողների հետ ճեպազրույցում։ Նա հավելել է, որ Վաշինգտոնը հավատարիմ է մնում Կիևին աջակցելու իր ռազմավարությանը, չնայած Ռուսաստանի հնարավոր գործողություններին։ Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը կանխատեսել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և ԱՄՆ-ի ընտրված նախագահ Դոնալդ Թրամփը կարող են նստել բանակցությունների սեղանի շուրջ, որտեղ քննարկման հիմնական թեման կլինի Ուկրաինան։ Այս մասին Բորելը հայտնել է իսպանական ռադիոկայաններից մեկի եթերում։ Բորելը նշել է, որ վերջերս Ուկրաինայում հանդիպել է նախագահ Վոլոդիմիր Զելենսկու հետ և քննարկել այս հնարավորությունները։ Զելենսկու համար պարզ է, որ ԱՄՆ-ի և Ռուսաստանի կողմից կազմված որոշումը մի բան է, որը նա չի ընդունի, և դա հասկանալի է, ասել է Բորելը։ Բորելը հավելել է, որ Եվրամիության պաշտպանության նախարարների վերջին հանդիպման ժամանակ չնայած ոչ միաձայն, բայց մեծամասնությունը հանդես է եկել Ուկրաինային ռազմական օգնությունը շարունակելու օգտին։ Միջազգային քրեական դատարանի կողմից Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուի նկատմամբ ձերբակալության օրդերի արձակումից հետո Կանադայի վարչապետ Ջաստին Տրյուդոն ասել է, որ իրենք կկատարեն դատարանի որոշումը։ Մենք միջազգային քրեական դատարանի հիմնադիր անդամներից ենք, մենք պաշտպանում ենք միջազգային իրավունքը և ենթարկվելու ենք միջազգային դատարանների բոլոր կանոնակարգերին և որոշումներին, մամուլի ասուլիսում նշել է Ջաստին Տրյուդոն, իսկ Նեթանյահուն ասել է, որ որոշումը պայմանավորված է հակահրեական ատելությամբ։ ՄԱԿ-ի 4 իտալացի խաղաղապահ վիրավորվել է Լիբանանի հարավում, իրենց դիրքի ուղղությամբ մարտական արկերն ընկնելու հետևանքով, հայտնել են Լիբանանի ՄԱԿ-ի խաղաղապահ ուժերը։ Մեկ շաբաթվա ընթացքում սա արդեն 3-րդ հարձակումն է ՄԱԿ-ի ժամանակավոր ուժերի ռազմականի վրա։ Լիբանանում ՄԱԿ-ի խաղաղապահ ուժերը հակամարտության կողմերին կոչ են արել խուսափել իրենց դիրքերի մոտ մարտական գործողություններից և հիշեցրել, որ ՄԱԿ-ի տարածքների և անձնակազմի անձեռնամխելիությունը պետք է մշտապես պահպանվի։ Վրաստանի նախագահի ընտրությունները տեղի կունենան նոր խորհրդարանի առաջին նիստից, այսինքն նոյեմբերի 25-ից հետո 45 օրվա ընթացքում Սալոմե Զուրաբիշվիլին դարձել է Վրաստանի վերջին նախագահը, որն ընտրվել է ուղիղ քվեարկությամբ։ Հաջորդ նախագահին ընտրելու է ընտրիչների կոլեգիան։ Հիշեցնենք, որ խորհրդարանական ընտրությունները Վրաստանում կայացան այս տարվա հոկտեմբերի 26-ին։ Իշխող վրացական երազանք կուսակցությունը հաղթեց ծայների 53.93%-ով։